քանի որ մեր խալադիլնիկը սովից զկրտում է, եկեք միասին առևտուր անենք։ Գոլուբիկան 3000-ից դառել է 1500 դրամ, մենք այն կվերցնենք։ Ստեղ ակցիա տեսա, որ մեկը առնում ես, երկրորդ խնձորը նվեր ես ստանում, դրա համար երկուսն էլ մի անգամ կվերցնենք, մոտավորապես անում է 1500 դրամ։ Ես ձմերուկ շատ եմ սիրում, բայց քանի որ ընտրել չգիտեմ, Կլոդով որոշեցի ընտրեմ, ու Կլոդը առաջարկեց հենց այս դեղին տարբերակը, դրա համար վստահում ենք և սա էլ վերցնում ենք։ Կոկոս շատ եմ սիրում, միանգամից էլ տուփով ենք վերցնում, տուփի մեջ մոտավորապես 10 հատ է, իսկ առանձին երևի 250 դրամ է հատը։ Չենք մոռանում նաև դամբուլի մասին, կիլոն ստեղ 1200 դրամ է, բայց ինքը եզակի է սուպերմարկետներում հայտնվում։ Սալատի համար վերցնում ենք սոխ, մի տուփի մեջ մոտ 6 հատ է, արժի 600 դրամ։ Չենք մոռանում վերցնել վարունգ, այս մի տուփը 900 դրամ է, մեկ տեսեք ինչ cute կաղամբներ կա, ամեն մեկը երևի 200 դրամ կլինի։ Մածունի փոխարեն վերցնում ենք հունական յոգուրտ, ստեղ մի կիլոգրամը մոտավորապես 2000 դրամ է։ Մի կիլոգրամ կարտոֆիլներ մոտավորապես 450-ից 500 դրամ է։ Որ աչքս ընկավ, ստեղ ակցիա է, որ մի կիվին վերցնում ես, երկրորդը նվեր է, երկուսը իրար հետ մոտավորապես 800 դրամ է կազմում։ Մենք կվերցնենք երկու հատ դեղին կիվի, վերցնում ենք մի կիլոգրամ ռիպս, արժեքը 1900 դրամ է։ Որոշեցի վերցնեմ սաղմոն այս անգամ, կընտրեմ ամենափոքրը, ստեղ 250 գրամ է, մոտավորապես 2000 դրամ։ Հավի կիլոն 800 դրամ է, կվերցնենք 1,5 կիլո։ Վերցնում ենք նաև աղացած տավարի միս, կիլոն ինչքան է դա։ 2600 դրամ։ Սենց խոզի փափուկ գտա, մի հատ տեսեք ինչ սիրուն է կտրատված, ու կիլոգրամը 1500 դրամ է։ Այսքանը ոնց ենք տանում, չգիտեմ։ Որոշ իրեր կդնենք մեր բագաժնիկը։ Բագաժնիկից պրծանք, հիմա տեսնենք ինչ կարող տեղավորենք այս տոպրակի մեջ։ Մեր մեծ տոպրակը Դավիթը դեմն է դնում իրա, այս երկրորդ տոպրակը իրա մոտ է կախում, այս կոկոսները ես իմ մոտ կվերցնեմ։ Ինձ էս պուճուր պայուսակ։